Կանադան Կոչեանում եւ շարունակում է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագրի կնքման ուղված բովանդակալից բանակցություններին։ Հայտարարել է Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլին Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական գործողությունների տարելիցի կապակցությամբ տարածած ուղերձում։ Նախարարն ընդգծել է Կանադան աջակցում է կողմերի միջև երկխոսության եւ վստահության ամրապնդման միջոցառումների շարունակությանը, հանուն տարածաշրջանի ժողովրդի արդար եւ երկարատև խաղաղության։ Շեշտելով, որ Օտտավան բազմիցս կոչ է արել անվերապահորեն ազատ արձակել 2020 թվականի պատերազմի ժամանակ գերեվարված բոլոր հայերին, Ժոլին նշել է, շարունակում են կոչ անել ազատ արձակել նաև Ադրբեջանի կողմից կամայականորեն ձերբակալված բոլոր էթնիկ հայերին։ Կանադան ողջունում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բանակցային լուծման ու ուժի չկիրառման սկզբունքին, ինչպես նաև տարածքային ամբողջականության հարգմանը ժողովրդի արդար ինքնորոշման իրավունքին։ Սա պետք է ենթադրի հայ բնակիչների ապահով և արժանապատիվ վերադարձի իրավունք, մարդու իրավունքների պաշտպանություն, երաշխիքներ և տարածքում հայկական մշակութային և պատմական ժառանգության պահպանություն, ասված է հայտարարությունում։ Բաքվին վրդովեցրել է Օտավայի հայտարարությունը։ Ադրբեջանի արտգործնախարարությունից շտապել են Կանադային մեղադրել կողմնակալության համար։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն հայտարարել է, թե Կանադայի արտաքին գործերի նախարարը կրկին զբաղված է փաստերի մանիպուլյացիայով և խեղաթյուրմամբ։ Հաջիզադեն նշել է, թե Կանադան տարածաշրջանում խաղաղություն քարոզելու բարոյական իրավունք չունի։ Մենք կրկնում ենք, որ նման սադրիչ և կողմնակալ հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան խոչընդոտ տարածաշրջանի հետագա զարգացման և առաջընթաց համար, հիմնված միջազգային իրավունքի սկզբունքների հարգման վրա, ասել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 7-րդ գումարման Միլի Մեջլիսի առաջին նիստում ունեցած ելույթում անդրադարձել է Հայաստանի հետ հարաբերություններին։ Նրա խոսքով Ադրբեջանի թիվ 1 խնդիրը ռազմական հզորացումն է, նա ընդգծել է, թե հակամարտությունների նոր օջախների հայտ գալը, պատերազմները լարվածության աճը, ինչպես նաև Հայաստանում իբրև թե ռևանշիստական միտումները ստիպում են Բաքվին միշտ զգոն լինել։ Իր ելույթում նա կրկին սպառնալիքները հնչեցրել։ Հայաստանը եւ նրա հետևում կանգնած ցանկացած երկիր պետք է իմանա, որ մեզ հետ շանտաժի եւ վերջնագրի լեզվով անհնար է խոսել։ Մենք պատրաստ ենք ի վիճակի ենք ցանկացած պատասխան տալու և միշտ պետք է պատրաստ լինենք դրան, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Նա կրկին դժգոհել է տարբեր երկրների հետ Հայաստանի ռազմական համագործակցության զարգացումից։ Հայկական կողմը զանգվածաբար զինվում է, միաժամանակ զորավարժություններ անցկացնում այլ երկրների, այդ թվում խոշոր տերությունների հետ։ Արևմտյան երկրներից Հայաստան է ուղարկվում զենք ու զինամթերք, նշել է Ալիևը։ Նրա խոսքով Ադրբեջանն ամրապնդում է դիրքերը Հայաստանի հետ պայմանական սահմանին, քանի որ Հայաստանից իբր ցանկացած սադրանք կարելի է սպասել։ Իր ելույթում Ալիևը հայտարարել է, թե խաղաղության բանակցությունները սկսվել են Բաքվի նախաձեռնությամբ։ Ալիևը հայտարարել է, թե իբր Հայաստանն իրականում խաղաղություն չի ցանկանում և փորձում է ժամանակ ձգել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը Նյու Յորքում ամերիկյան վերլուծական կենտրոնների ներկայացուցիչների հետ հանդիպմանն անդրադարձել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Ադրբեջանը և Հայաստանը կարևոր հնարավորություն են ստացել Հարավային Կովկասում երկարաժամկետ խաղաղություն և կայունություն ապահովելու համար, ասել է Էրդողանը։ Նրա խոսքով Թուրքիայի սկզբունքային դիրքորոշումն է նպաստել տարաձայնությունների վերացմանը, խաղաղության և բարի դրացիական հարաբերությունների ամրապնդմանը։ Մենք անսասան ենք համարում պետությունների ինքնիշխանության և տարածք հայ ամբողջականության, ինչպես նաև միջազգային իրավունքի նորմերի նկատմամբ հարգանքը, ընդգծել է նա։ Խոսելով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում իր առաջիկա ելույթի մասին, Էրդողանը նշել է, որ կրկին մտադիր է շեշտել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամները չեն կարող լուծել աշխարհի բոլոր հարցերը, և այս ձևաչափը վերանայման կարիք ունի։ ՄԱԿ-ն ընդունել է ապագայի պակտը, գլխավոր վեհաժողովը հաստատել է 21-րդ դարի մարտահրավերներին դիմակայելու միավորման ծրագիրը։ Այդ խնդիրները տատանվում են կլիմայի փոփոխությունից և արհեստական բանականությունից մինչև հակամարտությունների սրում և անհավասարության ու աղքատության աճ։ Կոչ է արվում ՄԱԿ-ի անդամ 193 երկրի ղեկավարներին խոստումները վերածել իրական գործողությունների, որոնք կփոխեն մոլորակը։ Նպատակն է խթանել միջազգային խաղաղությունն ու անվտանգությունը, նպաստել ներառական հասարակությունների զարգացմանը և ապահովել, որ տեխնոլոգիաները ծառայեն մարդկության ընդհանուր բարերությանը։ Նախատեսվում է նաև միջոցներ ձեռնարկել, որոնք կարող են ՄԱԿ-ն ավելի արդյունավետ դարձնել և բարեփոխել տասնամյակներ առաջ ստեղծված դրա ինստիտուտները, ներառյալ անվտանգության խորհուրդը։ ՊԱԿՏ-ն ընդունվել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հրավիրած երկօրյա ապագայի գագաթնաժողովի բացման ժամանակ։ Փաստաթղթի ընդունման դեմ են արտահայտվել Ռուսաստանը, Հյուսիսային Կորեան, Նիկարագուան, Սիրիան, Սուդանը, Իրանը և Բելարուսը։
Լիբանանի առողջապահության նախարարությունից հայտնել են, որ իսրայելական հարվածների զոհերի թիվը հասել է 182-ի, 727 մարդ վիրավոր է։ Ռազմական գործողությունների բռնկումից հետո Իսրայելը խաղաղ բնակիչներին կոչ է արել տարհանվել այն տարածքներից, որտեղ զինված խմբավորումները զինամթերք են պահում։ Լիբանանի ներքին գործերի նախարարությունից հայտնել են, որ Բեյրութում, Տրիպոլիում և Լիբանանի արևելյան ու հարավային շրջաններում դպրոցները կծառայեն որպես ապաստարաններ տեղահանվածների համար։ Լիբանանի կրթության նախարարն էլ կարգադրել է վաղվանից դադարեցնել դասերը Լիբանանի բոլոր ուսումնական հաստատություններում, երկրի հարավում իսրայելական ռմբակոծությունների ուժեղացման պատճառով։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ժամեր առաջ հայտարարել է, որ երկրի զինված ուժերն իրենց ուշադրությունը կկենտրոնացնեն երկրի հյուսիսային ուղղության վրա, որտեղից Հեզբոլահը հրթիռներ է արձակում իսրայելի ուղղությամբ։ Նեթանյահուն միասնության կոչ է արել, նշելով, որ հարավային Լիբանանում գործողությունները նպատակ ունեն փոխել ուժային հավասարակշռությունը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։